Vorkan Amin Chaganga desin eva duguçam հագատարսություն ցույց տալու դրամատուրգիան մեջ է։ Ես դժբախտաբար երկու տարի արդեն Հայաստանի հերոս եմ եւ ադանք շատ քիչ մը վիրավոր եմ այդ ժողովրդի բանի մասին խոսելու եւ այլ է դոկտոր Արմենին հարցնել ադիգա։ Ինչ որ գուզեի ամիջավես նախ Արմենի ասացին այն մոդեցումը հիմնավոր օրինակ որ ասենք Արարատ կետրոնի եւ Արմենի ունեցած որուն հանդեպ նախ պետք է հոս արդա իմ հարկանքս եւ բանը որ գիտեք այդ հիմնավոր մտածողության բանի հիմնան վրա ալի հիմքը պետք է լա մարդու ասկային իր մտածողության հիմքը պետք է գազմե դիվանագիտական բանի մեջ քիչ մի դժվար գլա այդ հիմքը ուղագի օրեն քաղաքականություն ունելու այսին ուղագի ադոր վրա հիմնված քաղաքականություն շատ այսօրվա իրականության մեջ միջազգային քաղաքական շատ դժվար գլա որովհետև գտնա մղել ուրիշ տեսակի լարվածություններով եւ ադրա համար քաղաքական դրսևորումները դիվանագիտական դրսևորումները որ պիտի արժևորենք մենք Հայաստանի պետական բաներուն երկու մակարդակով պիտի արժևորենք մեկը նախ այդ մի նայեն կետը այդ հիմքը ունին այդ մարդիկը։ Եթե չունին այդ մարդիկը եւ գազեն որ քու մտահոգությունը որ չունին, բայց եթե ունենան կարող է որ երբեմն նույն ձևի քաղաքական քայլեր անեն, ուղղակի ճգունության, ուղղակի դիվանագիտական բահ այսօրվա վիճակից մեկնելով ինչ որ քայլեր անեն, բայց գիտես որ հիմքը գա այնտեղ։ Ես պատկերացնեմ այն, որ անփոխարինելի է այն աշխատանքը, որ պետք է ամրացնել այդ հիմքը, պետք է ամրացնել ադիկա քրտական դասյարակության եւ այն, որ ժողովրդի լայն խավերուն հասնի, այն մտածիրը այն բանը, որում մեջ մենք ալ մեր տերը ունենք, այսինքն որպես տաշնակցական խոսին, որովհետեւ մենք գրեթե նույն բանին տավանենք, նույն տեսակի մտածողության։ Հիմա Հայաստանի մեջ առաջնահերթությունը ինչ է, գնալալ սի ավելի ճիշտ գլա, բայց այսօր եթե դրամի հսկայական դատանում գլա Երևանի մեջ եւ դրամը մեկ օրեն մյուսը նորեն 20-30 գեդով գաժե զրկվի, ժողովուրդը անշուշտ է ցավը ամիջական հսկալու բանի մեջ գլա եւ իր առաջնահերթություններում մեջ ասկային խնդիրները գնան երթալքիշ մի հետեւ, բայց երբ որ կա ծայրահեղ բահը, երբ որ խնդիրները կան իրենց այն կատակլիզմի, պիտի բորդ կա, պիտի պահետի և այդ բահին, ժողովուրդը վստահ են, որ պիտի իր բանը ցույց տա, այդ անգայունության բանը, որ սա օրինակ եթե Հայաստանը որևէ զիջում ունի և ինչ-որ անգայունություն, պիտի այդ անգայունությունը պիտի կա հայկական ասկային այդ բանեն, չէ, ջրեն, երագեն, որովհետև Ադրբեջանը կողպի լավոյվե զիջումի, Հայաստանը, մենք վստահ ենք, որ Հայաստանի ժողովուրդը այդպիսի լուծում պիտի չընդունի, տարածքային որևէ զիջում պիտի չընդունի, եւ ադիկա պիտի արդահայտի ինչ-որ ձևով, ինչ-որ ընդդիմությամբ, որ պիտի ապակայունացնի վիճակը, որ պետք է միջազգային հանրությունը նկատի առնի, որ այդպիսի լուծում այդտեղ տարածաշրջանը գայունացնելու հերանգարով հերանգար չունի այդպիսի բան։ Մենք ստիպված ենք հովաստային դատարան առնել, շատ կարճ, եթե գես ռոբե հետո կվերադառնանք։ Հայկական իրականության մեջ դիվանագիտական մոտեցումները եւ դիվանագիտություն ասածը հաճախ մեզ մոտ սխալ են հասկանում, միայն փափուկ արտահայտություններ, այսպես երբեք ոչ մի կոշտ, ոչ դիրքորոշում եւ այլն։ Դիվանագիտությունը կարծես թե կլանել է ռազմավարությանը, ստրատեգիային։ Ստրատեգիան, այնինչի մասին ես խոսում էի, դա ստրատեգիան էր, դա ռազմավարությունն էր։ Այդ ռազմավարությունը գոյություն չունի։ Այլ ընդամենը խոսում է միայն դիվանագիտական լուծումների մասին։ Իսկ այդ հիմքը, որի մասին ասացիք, այդ հիմքը նույնպես գոյություն չունի, մենք ունենք դրա վերաբերյալ Հայաստանում ապրելով, ամեն օր տեսնելով, թե հեռուստաեթերը ինչ էր անում վերջին 1.5 տարում, ինչպիսի պրո-թուրքական
համատարած քարոշչություն էր իրականացնում իսկական արշավ սեփական ժողովրդի դեմ եւ սեփական ժողովրդի ռազմավարական հիշողությունը փորձում էր խեղել, ջարդել։ Իսկ սրա հետևանքները սարսափելի ծանր են։ Բիդի արդեն Կովաստային Թաթար եւ վերադառնանք շատ շուտով։ Միացեք եւ բացահայտեք նոր հնարավորություններ Charter High-Speed Internet-ի հետ միասին։ Օգտվեք 1 մեգաբիթ բաննախադեպ արագությամբ ինտերնետային կապից ավելի արագան DSL-ը։ Հաղորդակցվեք ձեր ընտանիքի անդամների եւ ընկերների հետ։ Օգտվեք էլեկտրոնային փոստից, փոխանակեք լուսանկարներ, կատարեք ձեր վճարումները, խաղեր, գնումներ ամենաարագ ընթացքով։ Charter High-Speed Internet-ն ապահովում է վստահելի կապ առանց հեռախոսագծի։ Դուք կստանաք նաեւ վիրուս հայտնաբերող ավտոմատ համակարգ առանց ավելավճարի։ Արեք ավելին օնլայն եւ խնայեք ձեր ժամանակը։ Ձեռք բերեք Charter High-Speed Internet ամսական ընդամենը $19 $99. Զանգարեք այսօր. Aeronex Communications-ն առաջարկում է Զանգեր Երևան, ռոպեն 6.5 սենտ քաղաքային, 11.9 սենտ բջջային, Իրաք 7.5 սենտ բջջային, Լիբանան 7.5 սենտ, Թերան 6.9 սենտ, Սիրիա 11 սենտ, Մոսկվա 2.5 սենտ, Ուկրաինա 10.9 սենտ բջջային, Ֆրանսիա 1.8 սենտ։ Տեղեկությունների համար զանգահարել 1-888-818-1988 առանց ամսավճարի, առանց կրեդիտ կարտի եւ բազմաթիվ առավելություններով։ Գրանցվեք այսօր եւ ստացեք $10 զեղչ։ Մեր համարն է 1-888-818-1988։ Որևէ դեպքի եւ վնասվածքի պարագայի ճիշտ ցուցմունքների համար միայն դիմեցեք գործառու եւ հմուտ փաստաբան Հակոբ Չոխրյանին։ Ձեր մտահոգությունները հանձնեցեք միայն Հակոբ Չոխրյանին 818-244-4747։ Պրոֆեսոր Նայիրին Ահապետյանը նվիրել է իր կյանքը ծառայելու մեր համայնքին։ Նա լինելով Գլենդելի դպրոցների խորհրդի անդամ, նպաստել է դպրոցներում հայոց լեզվի դասավանդմանը։ Աջակցել է մեր երեխաներին հարմարվել նոր դասավանդման մեթոդներին, նպաստել է դպրոցներում գեղարվեստական եւ երաժշտական դասաժամերի ավելացմանը։ Նայիրին Ահաբեդյան is our best choice for the state assembly. She has the judgment, the background, the experience and the ethics that we need to represent us in Sacramento. Remedy Liqueur-ի այս ամսվա ձեռքերն են. Hennessy Historic Edition 23.59. Mane 5 տարվա VSOP 19.59. Bullet Bourbon 19.59. Corazon Tequila Blanco 27.59. 42 Below Vodka 15.59. Ultimate Vodka 25.59. Blackstone Wine 7.59. Remedy Liqueur. Այսօր ավելի բարդ են Ամերիկայի օրենքները։ 25 տարիների փորձառություն ունեցող Chinese Immigration and Social Services հաստատությունը մասնագիտացված է գաղթականական, քաղաքացիական և սոցիալական օրենքների մեջ։ Ուշադիր եւ պարտաճանաչ ծառայություն, լավագույն արդյունքներ, լավագույն սպասարկում եւ նվազագույն վճարում։ Միայն մեկ հեռախոսազանգով կարող եք բարելավել ձեր ընտանիքի բոլոր գաղթականական եւ սոցիալական խնդիրները, օգտվելով հետեւյալ ծառայություններից. Ամերիկայի քաղաքացիություն առանց քննության, բժշկական թղթերի նախապատրաստում, թարգմանություն քաղաքացիական արտադրությունների ժամանակ։ Design դավիրում է հայրենակիցներին խանութում ցուցադրված ապրանքը գնելու անհավատալի ձեռքերով։ Ընտրությունը շատ մեծ է եւ շատ բազմազան։ Եթե ցանկանում եք վերանորոգել ձեր կահույքը, դարձյալ դիմեք Suzy's Design եւ ստացեք արագ եւ սքանչելի սպասարկում։ Գեղեցիկը գտեք Suzy's Design-ում։ Suzy's Design՝ հարմարավետ, նրբաճաշակ եւ որակավոր կահույք։